Պարոն Գևորգյան, ամենահեշտ բանը մշտապես ասելն է, որ դա մեր մանդատի տակ չի մտնում, դա մեր իրավասության մեջ չէ և փորձել այդ ձևով ձերբազատվել կարևորագույն և լրջագույն խնդիրներից չի մտնում ձեր մանդատի տակ, խորհրդարանը քանիցս ասել է մշտապես, թե ձեզ, թե մնացյալ այն կառույցներին, ով ում մանդատի տակ չի մտնում կարևորագույն հարցերի քննարկումը, եկեք օրենսդրորեն ընդլայնենք ձեր մանդատի շրջանակը, հատկապես հիմա, երբ որ տնտեսությունը ուղղակիորեն սահմանային իրավիճակում է գտնվում և բոլոր կանխատեսումներով այս իրավիճակը դեռևս շատ երկար շարունակվելու է, ընդլայնենք ձեր մանդատը, որպեսզի դուք կարողանաք ականջից բռնել օրենսդրորեն օրենքով, ականջից բռնել այն տնտեսվարողներին, ովքեր փորձում են այս ֆորս մաժորային իրավիճակում ստանալ մուլտիպլիկատիվ էֆեկտով իմ վստահ համոզմամբ այլևս անբարո գերշահույթներ և կրկին պիտի վերադառնամ դիմակների խնդրին։ Երբ որ այդ մոնոպոլիստները դեղատներին մատակարարում էին դիմակներ և հիմա էլ մաքսազերծում չկա և դիմակները վաճառվում էին 20-30 դրամով, նրանք որևէ մեկին վստահաբար լավություն չէին անում, նրանք ունեին կրկին իրենց գերշահույթները, հիմա ունեն 100-ապատիկ ավելի գերշահույթներ և ժամանակը բավականաչափ երկար էր, հա, փետրվարից սկսած դուք ժամանակ ունեիք նրանցից պահանջելու իսկապես հաշվետվություն և նաև պատասխանատվություն այս անոմալ գերշահույթների համար։ Եվ ի դեպ ասեմ, ես որակների համեմատություն եմ արել, 20 դրամով վաճառվող, 30 դրամով վաճառվող նախկինում դիմակները շատ ավելի որակյալ էին, քան այս անվորակ, չգիտեմ, թուղթը, որը մեկ անգամյա օգտագործումից հետ ժամանակել, այլևս ուղղակի հնարավոր չէ օգտագործել, և ես դրա այսպես վտանգազերծիչ գործողությանը ուղղակի չեմ հավատում։ Նորից եմ կրկնում, ինձ չի հանդիպել դեղատուն, մի գուցե ձեզ հանդիպել է, մի գուցե դուք տեսել եք, որտեղ 150 դրամով դիմակ վաճառվի, կենտրոն և Արաբկիր բազմաթիվ դեղատներում ես տեսել եմ, Տիկին Ղազարյան ասում էր, են հանդիպել է, դուք բախտավոր եք, ինձ չի հանդիպել, երեկել օպերայի հարակից դեղատնից գնել եմ 220 դրամով, սա ուղղակի անթույլատրելի է, մենք պիտի հասկանանք, որ ես հաշվարկ ներկայացրեցի այս տրամաբանությամբ յուրաքանչյուր ընտանիք նվազագույնը ամսական 60,000 դրամ պիտի ծախսի դիմակ գնելու համար, դա հնարավոր չէ, կամ պիտի գրպանից հանի այդ ճմրթած կեղտոտ դիմակը, որը ուղղակի վիրուսի բուն է և այդ դիմակը ճպացնի դեմքին ու մանգա։ Կարգավոր եք ես ոլորտը, այլապես սա սոցիալական լուրջ լարվածություն է բերելու, հաշվի առնելով նաև առողջապահության նախարարի վերջի հայտարարությունը, որ առնվազն 2 տարի դեռ մենք պիտի դիմակներ գրենք, դե հաշվեք, թե ընտանիքի բյուջեի վրա դա ինչ գումար է լինելու, իսկ եթե մենք մեզ պիտի խափենք, մի հատ դիմակ պիտի առնեն, հետո ընտանիքի անդամներով իրար փոխանցեն, ինչպես ես տեսա 3 խանութներից մեկում, հա, 2 երևի թե քույրեր էին, պիտի մտնեին խանութ, ասես դիմակը տուր վերցնես, դրեց բերանի մտա, եթե մենք մեզ պիտի խափենք, ուրեմն եկեք խափենք, ինչ ասեմ, նաև սոցիալապես անապահով խավեր են, 24% աղքատություն, որ գոնը ֆիքսել ենք, այդ ընտանիքները պիտի անվճար դիմակ ստանան, սա միանշանակ է։ Երկրորդ, այո, ես էլ եմ կասկածի տակ դնում, կարակի գնանկման մասով ձեր հայտարարությունը, հիմա կխոսեմ որպես սպարող, ես չգիտեմ ձեր ասացը կարակի, որ բրենդին է վերաբերում, ես գնում եմ պրեզիդենտ կարակ, հիմա գնի էվոլյուցիան ձեզ ներկայացնեմ, 4,700 դրամից դարձավ 5,300 դրամ, հիմա կիլոգրամը այս պահին 6,000 դրամ է, ես չգիտեմ, եթե ձեզ համար սա գնանկում է, ապա ինձ համար սա ուրեմը լուրջ գնաճ է, կրկնում եմ պրեզիդենտ տիպի կարակ, որի կիլոգրամը 5,300 դրամից այսօր 6,630 դրամ է, համենան դեպս ավելի էժան ինձ չի հանդիպել։ Խոսեց իմ գործընկեր Սերգեյ Բակրատյանը, ես որ որոշ դուք էլ նշեցիք, որ այո
մոնոպոլիստների, տնտեսական մոնոպոլիստների դեմքը չի փոխվել, ինչու չի փոխվել, այդ մասշտաբներ անվան տակ եւ նաեւ օրենսդրորեն, հա, իրենք այնպես են ամրագրել իրենց տնտեսական մոնոպոլիաները, որ Շվարցի հրեշի նման նստել ամեն մեկը տնտեսական միջուղի վրա եւ թույլ չի տալիս, որ նոր երակ մտնի, նոր արյուն մտնի, թույլ չեն տալիս։ Հիմա, այո, մենք կամ պիտի կարողանանք այս կարծրացած համակարգը ջարդել, որտեղ նրանցից շատերը անձնական տնտեսական մոնոպոլիան ֆիքսելու, դակելու, զմրսելու համար գնացել են նաև օրենսդրական փոփոխությունների, որտիսի միայն իրենք կարողանան այդ ոլորտում ունենալ, ուրեմն դոստուպ ունենալ երկ այդ ոլորտում։ Ձեր կարծում եմ գործառույթներից մեկն էլ պիտի լինի, եթե այդ մանդատը եւս չունենք, մենք պատրաստ ենք այդ մանդատը տալ ձեզ, որպեսզի ուսումնասիրեք, թե տնտեսական այդ ինչ սողանցքներով են իրենք ամրագրել իրենց տնտեսական գերշահույթը, որ որևէ նոր խաղացող տնտեսապես շահավետ չի համարում մտնել այդ այլևս, ինչ ասեմ, բռնազավթված ոլորտը։ Մենք պատրաստ ենք ներկայացնել օրենսդրական նախաձեռնություններ, որոնք կջարդեն այդ տարիների կարծրացած ստերեոտիպերը, այլապես մենք ընդհանրապես բոլորս այստեղ զբաղվելու ենք ինքնախապեյությամբ։ Շնորհակալ եմ։